ամենամարտիրամի միջոցով ջարելու է նաև հիրավեշի քանակի չափով դենց։ Բայց փոխհատուցում տալու է պետությունը։ Այո, ինչ որ է ֆերնա փոխհատուցի դարանան համար, այո։ Հələ դուն բդի ջարեն ես կար ժամանակով խթիները շատ ամ։ Երևի մինչև ամսի 20 հստակ այն։ Դեռ փոխելն է, ինչ որ ասել են, մեքենա կտրամադրեն, գումար կտանք, հա, որտեղ փոխեք։ Թանգը թանկ են, հասել ասել որ 300 000 են ուզում դեռ փոխելու համար։ Բայց երեք մեր քաղաքապետն է որ խոսեց, ասեց գումար են կարծացնելու, կարող է մեքենա հատկացնենք, օգնելու են, հա, չի ասում։